Ամենա լավագույնին։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանին։ Դե ճիշտ ասած փոփոխությունները զգալի են եղել, ես չեմ կարող կան դրական եւ բացական կողմեր, բայց ամենայն դեպս ամեն մեկ մեր հասարակության մեջ պետք է սխալը փնտրի մեջ, որովհետեւ մենք փորձում ենք միշտ մեղավոր անել իշխանություններին, բողոքել, կարքանին, բայց ամենայն դեպս 90 թվականի ցուրտ խավար տարիներին փոխանել եկան ավելի լավ տարիներ, կրթության, բնագավառում, օրինակ մշակութային, մի խոսքով առելի փոփոխություններ է կատարվել մեր հասարակության մեջ։ Ռոբերտ Քոչարյանին շատ դրական։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Նախ պետք է շեշտեմ այն փաստը, որ որպես ղեկավար շատ գործունի է եւ ամենակարևորը կիրթ լինելը, որ կարողանում է Հայաստանի շահերը արժանավույնս ներկայացնել արտասահմանում։ Կարծում եմ սա շատ դրական տեղաշարժ է։ Ռոբերտ Քոչարյանին միանշանակ։ Բավականին մեծ տեղաշարժ է, այդ ակնհայտ է ուղղակի։ Մտաբերելու շատ բաներ կա, հենց մեկը բանակի հարցում։ Չգիտեմ, շատ բաներ կա, ուսման հարցում հենց, ուսման ոլորտի, աշխատանքի ինչու՞ չէ։ Ռոբերտ Քոչարյանին։ Փոփոխությունները իհարկե նկատելի են Ռոբերտ Քոչարյանին, բայց կոնկրետ պատճառներ չունեմ։ Պարզապես երևի, չգիտեմ, ուղղակի անձի առանձնահատկություններն են դուրս գալիս։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյան, Ռոբերտ Քոչարյան։ Անկեղծ ասած, հիմա չեմ կարող դες նշել, բայց իր կառավարման տարիներին մեր հանրապետությունը ավելի շատ զարգացում ապրեց։ Ռոբերտ Քոչարյանին։ Հիմնականում ինձ թվում է Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին երկիրը ավելի բարվոք վիճակում էր, քան Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին։ Ռոբերտ Քոչարյանին։ Բնականաբար Ռոբերտ Քոչարյանին։ Ավելի լավ է կառավարել համանայն դեպս, քան Լևոն Տեր-Պետրոսյանը, այդքանը։ Ռոբերտ Քոչարյան։ Համանրամասն է։ Ահա։ Դե ըստ գործունեության նախապատվություն կտամ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանի բնականաբար։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանի կերպարը իմ համար ավելի վստահելի է։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին, միանշանակ։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակ ես նկատել եմ ինչ որ ավելի փոփոխություններ, թե ծնողներիս վերաբերմունքը, թե հարասարակ մեծերի վերաբերմունքը նրա կառավարման հանդեպ, դրական լիցքեր էլի ավելի շատ։ Քոչարյանին, դե ինքը Հայաստանի ծանր վիճակից ոտքի հանեց։ Ես Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Պարզապես Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին ստաբիլություն կար։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյանին, որովհետև իր շնորհիվ Հայաստանը ահագին, ասենք, այդ բարձրացավ, չէ՞, ահագին վերելքներ ունեցավ։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Մարդիկ նորմալ էին ապրում, մարդավարի ոչ լույսի պրոբլեմ կար, ոչ էլ ինչ-որ կենցաղային պրոբլեմներ։ Լավ, շնորհակալ եմ, դուք։ Ես էլ երևի համակարծիք կլինեմ։ Այսինքն ձայնս կտայի Ռոբերտ Քոչարյանի զուտ նրա համար, որ իր կառավարման տարիներին Հայաստանը ապրում էինք խաղաղ, ու ճիշտ է, հիմա էլ ենք ապրում խաղաղ, բայց չկար այն խնդիրները, որոնք կրինեն ու կային այն ժամանակ։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյան, ավելի բարգավաճ էր մեր երկիրը։ Ռոբերտ Քոչարյան։ Դե չգիտեմ, ուղղակի սիմպաթիայի հարցը։ Ռոբերտ Քոչարյանի։ Ռոբերտ Քոչարյանը, դե ավելի լավ էր էլ իմ կարծիքով։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանին։ Ես Քոչարյանին հաստատ։ Ռոբերտ Քոչարյան բնականաբար։ Դե իմ կարծիքով Ռոբերտ Քոչարյանը շատ դրական բաներ է արել, դե որ ունենք արդեն բանակ, այդ արդեն լավ է։ Քոչարյան։ Ես ավելի հակված եմ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին երևի ավելի ծանոթենք, գիտենք ինքը ինչի, ասենք քաղաքավարությունն է վարում ընդհանուր, կամ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանին։ Քոչարյանի, Քոչարյանի։ Առհասարակ ամեն ինչ շատ ավելի փոխվել է։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյան։ Դրական դեպքում հերթով խնդրում եմ ասել, թե ինչ դրական տեղաշարժ եք տեսել մեր երկու որ Քոչարյանի կառավարման տարիներին։ Դե այնքան որ այն է ամենակարևոր տեղաշարժը, որ Քոչարյանի կառավարման ընթացքում երկիրը կարացավ դժվար պատերազմական այդ դժվար վիճակից, դա։ Դա էլ մեր երկրի համար ամենակարևորն է։ Կընտրեի Ռոբերտ Քոչարյանին։ Մենակ եթե ասեմ, իսկ տեղաշարժեր հաստատ շատ են եղել, որոնք մարդիկ չեն ուզում գնահատեն եւ տենց նկատեմ, բայց այդ շատ սխալ է։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Դրական տեղաշարժերի մասին ահագին բաներ ա եղել, չնայած շինարարությունները մեր որ կատարվելա բարեփոխումները Հայաստանում։ Ես կդրեմ Ռոբերտ Քոչարյանին։ Ինքը լավ փոփոխություններ ա կատարել իր նախագահական դրությունների ժամանակ։ Ոնեսով մենք կընտրենք Ռոբերտ Քոչարյանին։ Լավ,
Եթե ամենալավ տարբերակն է, որ կարա լիներ։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան իհարկե։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Դե, համեմատական կարգով իր տարիներում ավելի լավ էր, ավելի ինձ հարմար էր, էլի։ Էլի Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Շատ լավ, քաղաքը փոխվել է, սիրունացել է։ Քոչարյանին։ Դա ամեն դեպքում խաղաղ էր ամեն ինչ։ Իսկան խառնաշփոթ չէր ու ամեն ինչը հարց չէր առաջացնում։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանի իհարկե։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանին։ Ինչ է տեսել եք այս ժամանակ իրավիճակից, որ դուրս եկանք, դա շատ մեծ բան էր։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանին։ Բավականին փոփոխություններ ու ինձ թվում է հետագայում էլ ով որ էլ որ լինի, դեպի դրական փոփոխություններ պետքա լինի։ Ռոբերտ Քոչարյան։ Հաստատ ավելի շատ առաջընթաց ա եղել, երկիրը բարգավաճել ա։ Ես էլ եմ նույն կարծիքին, որ Քոչարյանի ժամանակ մեր երկիրը ավելի ա բարգավաճել։ Ռոբերտ Քոչարյանին կընտրենք անպայման։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին, որովհետև իր ժամանակ մեր երկրում ամեն լավ բան ա եղել։ Միանշանակ